այդ հրամանը բա չի հաշվում, որ ասենք խոսքի ասենք, չէ՞ որ կա հստակ մի հատ պեն, որ վերջ ով որտե կանգնածա չէ, դրան հանրադարձ ասենք դրա պատասխան ի՞նչ է որպես, պատասխան ի՞նչ է, տալիս էլի մի մուքել ասկանա խե խախտում է ախտեր ջան, մուքել ասկանա կարա դավադրությունա հազարամյակների պատմություն ունի էլի վերջ է մեր аэроպորտ եւ այլն եւ այլն վաղը մտածում են այստեղ գտնվի տուրիստական բաներ դասարկվի վերջ է տեսնում եք այս վերջին մի քանի ամսով ջիրային կրակած է դիսախ կա մր նկարները կա կինոները կա այսօր բոլորը թողնորանա մր քաղաքի 90%-ը թխալուս նայած հուապատասխանը տվա ընդեր պարամազյան մի չառաջել կարարություն լա իշխանությունը ես դիպներ պատը լավ չեմ գիտում մարդ է եկած ես ասում եմ փախել են մի միննա ես եմ լա էլի որպես կողո հոկտեմբեր սեպտեմբերի 27-ից կարի մի մարտական ընկերուին կյանչի Ջեբրայելից Մովրոլուից դի եկած ասած մի չէ քեցանվերչում քնձոր ես դառնում ես եկածտեղ ես հարցում եմ լա տամանտած խե էլի խե հրաման լա որ մոքի հետ կամ ինձ պատասխանում լա նույն պնը որ տակտիկական է բահորը տակտիկական ուժը տակտիկական ես ինձ խաֆացում զգացա էլի պարզում ասում 40 օրվա մեջին նատուրի հախնողը լալա տեսալում ճանապարհալում դոլալա այսօր վերջը վարչունից էլ եկածը խոսումը վարչունից միլիցիա էլ մտсаў փախնող ես պարզ կարիմ ցեստի ասիմ էլի ինչ որ ես դիմավորամ ճանապարհը ու ես ասիմ այդ դա ես բացատրում եմ ընդամենը բոլոր մարդկանց որ սա մը հողնա ժողովուրդ ոչ օրենք ստեղ գույությունը ոչ մի սա ընդամենը կրվում ու մը էֆեկտի է 40 օր ես ամեն օր հենում լա պատերազմի մեջ ի՞նչ գրեցալ մեն արալում այն ակնկալիքա որ այսօր կոնե վերջ էլի էս մը երեխան լավ ապրելու մը ծնողները մը գերել մանուլիկ էլի իմ կրկնում ապր ես ոչ մեկը հուց ու դրածանած քշերը ես պրանում արդեն ասում մի պե մտածիմ քինիմ քայլին ֆայթին բրծնիմ էլի գոնե էս պրոբլեմից էլի վերջ է այսօր ինձ նման շատ էլ մարդ կա որ ինքնասիրությունը մուք սարեցի մարդիկը էլի մուք կարի չկելի ոնց ու ասի մեջենի օտուղ չկները կարտավիցանը շատ երեգություն այսօր եկած հաստիր է հետեւյալ է սուրիքի ինչ կարող է բան առաջանա բայց եկած այն ոչ թե ինքնապաշտպանության այլ սունիքի փրկության արձասա այսօր կներես էլի պրոստը կառավարությունը կա սունիքը ապահովա ես միած սունիքի կառավարությունից մարդ չեմ տեսա իմ խրամատում սկիզբ դա տապե երկու ամիս հենց այստեղ միասին սաղս ընդհանուր մկսաղս ինչ հով կա ծավտան է տաղորը պոստելու պոստը սակ ամսը դարձած ինքնապաշտպանության եւ որևիցե մեկի մի հատ իշխանության մի հատ ներկայացուցիչ եկած ասաշկերով ընկեր ջան դու ես ինձ սանում Ջեբրայել դու ваши 5 սոտում դու ваши 5 հակում որպես չէ մեկը եկած այսքան ժամանակ ես քեցանում բանակ ինձ ասալն բուշլատը լսե մի հատ պենում ասում դաժե ասա բուշլատը տալու ընդը տեպլավիզորը ես քոր մրցումը լա ինձ բուշլատ չլա լավը չնան չմնային ձորքը 18 տարեկան երեխեք տեսա ես մրսում եմ ինձ մի հատ բուշլատ տվա ու ես հակում չմրսիմ ու կրվի մր հայրենիքի հետի էսա մր վերջ այսօր խոսումը կա կոռուպցիա երկուսկես տարում չա բուշլատն արի դրեց արի այսօր փարկածո ինձ ենքան ընկերներ ունիմ 20 հատ բուշլատ է եկայ երեգություն այսօր դիտի չի մտածում ես բանը իշխանությունը առանց որևէ մի հատ այն ասում ասկանդատության ես կարող եմ սա ամենաբան անկեղծությամ ասեմ էլի
այսօր տա ժողովուրդն էլ դա տեսանելի է։ Այս լույսը տրված համակի ղեկավարների վրա։ Ճիշտ է։ Կեսը Քաջարանովը, Պարսյան Գևորգը նա, Պորիս Արուշանյանն է, Բխոնը, նա Արտուրն է, ճիշտ է։ Դե տեսնում ես լույսը, որ տրված էս համակի ղեկավարների վրա։ Այս ղեկավարներն էլ ախպեր ջան, այս ժողովրդի հարգանքն են վայելում։ Հա, այսօր հենց համախմբված համախնված գլուխները քաշ սուսուփուս իրանց այն վասմա գլուխ պարտականությունները դաստը բոլորն են տեսնում 100-ից 100 անուման տանից են երի արխավորվում էլա ասում էլի որ է մեկը չկա մի հատ պետություն մի հատ բանակ որ ասի կասին գե դրիշի ես կա գործը սարած ինչ հավաս արած մի հատ վառելի արա մի գրամ մի հատ լուսկի չոփ ես իրաց ընտայ աղար մենք ասում ենք հաստ ես ախպեր պնը կածածածում Արածոն, այս ասինքես, մրգը ես օգտում, այն վերջ չէ, էլի ոս էր սա, հա, ոս սա վեցին։ Այն բանը եկածա, ատաման եկածա, կարում չէ, ոնց թե քսկալի չի սկանդի։ Սա ոնց սկանդի, մարդիկ ասում են, սա համարում եք մեր օջախը։ Իրականում էլի օջախը լա տրած։ Ճիշտ է, շերտ իրեք դեռ մնա։ Ախպեր, ոչ, ասած, թե դրիշ, հեսա հանում։ Շերտ իրեք ցավը տանեմ, նա մնալավ։ Վերջ չէ, էլի եղբայր։ Հետ նպատակը լուսացնել։ Մանիկան Բայց այսօր ցավ, այսօր խնդրեմ, пожалуйста, եկածն ասում, դուսի։ Թուրք չի գալիս ասում, թուրք չի գալիս ասում, ցավը տանեմ։ Մեր քաղաքի անվտանգությունը վտանգավոր։ Քուհեն ասում, երկրի ղեկավարան մակարդակով իջեցած հրամանը։ Ղեկավարը մեր էս են բան մարտիկ գալիս են ներկայացուցիչներից գալիս ասում, ցավալի է, բայց ժողովուրդը։ Պետք է դուսիա։ Չէ, դիմոս ինչ անի անգեր փարա։ Են ասում, չէ, կներես։ Ձեքներես սիասի, մենք կարճ սիա ստացում։ Չէ, մենք ձեր ձեքներես զանալ եմ։ Աշինքս ախպեր մտնածած է դիշե դաս կողորտում։ Ես լիպեն եմ։ Այդ ձեր կտա, լիքի կտովի։ Հա, ես լիպեն եմ։